բուժային կառույցների, գերատեսչությունների, ղեկավարների հրաժարականներին եւ Արթուր Վանեցյանի հրաժարականի տեքստին։ Ես առիթ ունեցել եմ վերջին հարցն է, չէ՞, ասել եմ։ Ես քանիցս այս առընչությամբ խոսել եմ, ուզում եմ կրկնել գնահատականները, որ տեսեք, որպես կանոն ընտրություններից հետո ամեն մի իշխանություն ձևավորելով կառավարություն, ինչ որ ժամանակ հետո բնականան կառավարության ներսում անում է փոփոխություններ։ Դա արվում է երկու դեպքում, երբ որ գործող կառավարությունը չի արդարացնում աշխատանքային պահանջները կամ հասարակության մեջ հասունացել է դժգոհություն, որը մարելու համար ժամանակավորապես գոլորշին բաստողելու համար պետք է այդ փոփոխությունները անել։ Ձեզ համար զարմանալի չէ, որ ընդամենը 6-7 ամիս առաջ ձևավորված կառավարության ներսում այսպիսի ցնցումային կադրային փոփոխություններ են լինում, սա նշանակում է, որ կամ կառավարության որակը ի սկզբանե եղել է ոչ ցանկալի եւ ոչ համարժեք երկրի խնդիրներին, ինչը Վանեցյանի դեպքում ասել չեմ կարող, որովհետեւ նա կադրային, այսպես ասած, օֆիցեր է, կադրային սպա է, իսկ ինչ վերաբերում է քաղաքական հետագա զարգացումներին, ես ակնհայտորեն տեսնում եմ ցավոք սրտի Նիկոլ Փաշինյանի մոտ խորացող հետապնդման, այսպես ասած, եւ դավադրությունների տեսությունների համարժեք որոշակի հոգեբանական նոր վիճակ, այդ թվում գուցե արտաքին քաղաքական զարգացումների համատեքստում։ Ես տեսնում եմ այսօր Հայաստանի արտաքին քաղաքականության փոփոխության, վեկտորի փոփոխության ռիսկ, ինչը իհարկե մտահոգիչ է բոլոր այն մարդկանց համար, քաղաքացիների համար, որոնք հասկանում են, որ հայ-ռուսական հարաբերությունները մեր ռազմավարական անվտանգային համակարգի մեջ ունեն հենասյունային նշանակություն։ Վերջին հարցը խնդրում եմ, չէ, վերջին հարցը խնդրում եմ։ Նկատի ուներ եւ ի վերջո Սերժ Սարգսյանը երբ կխոսի, որովհետեւ մեկ կես տարի Սերժ Սարգսյանը այսօր էլ խոսեց։ Դուք իրան խոսացրեցիք։ Ստացված իրավիճակի հետ կապված նշում էր, որ ես կրկնեմ, որ Սերժ Սարգսյանը կխոսի հրապարակային, կխոսի այն ժամանակ, երբ որ իր խոսելու պատրաստակամությունը ամբողջությամբ համընկնի համարժեք արտաքին եւ ներքաղաքական զարգացումների միջավայրի հետ։ Սերժ Սարգսյանը ուզում է եւ պատրաստ է խոսել իր ժողովրդի հետ, նա շատ ասելիք ունի։ Եվ այդ ասելիքը պատեհ պահին բնականաբար լրատվական միջոցների շնորհիվ հասանելի կլինի մեր ժողովրդի համար։ Իսկ Սերժ Սարգսյանի լրությունն առհասարակ այսօր շատ ավելի խոսուն է, քան վարչապետի կողմից հրահարված քաղաքական աղմուկը, որի ականատեսը մենք օրը մի քանի անգամ լինում ենք։ Եվ ձեր վերջին հարցազրույցի վերաբերյալ եմ ուզում հարցնել, դուք ասացիք, որ ձեր հարցազրույցում նշեցիք, որ Վանեցյանին հարցեր ունեք, 4 հարց նշեցիք, դուք պատրաստվում եք հանդիպել նրա հետ, քննարկել այդ հարցերը։ Եվ գուցե ընդդիմադիր դաշտում եղել են մարդիկ, որոնք հրճվել են Վանեցյանի հրաժարականով, ակ մտածելով, որ ահա եւս մեկ սև ավելացավ այդ շարքերում։ Ես չգիտեմ Վանեցյանի քաղաքական ծրագրերի մասին, ու բնական է, որ ես դա չգիտեմ։ Բայց եթե Վանեցյանը կուզենա քաղաքական դաշտում դիրքավորվել, իսկ իր հայտարարություն այդպիսին էր, դա հայտ էր, և շախմատի կանոնով կներեք, նորից պետք է կրկնեմ, նա ձեռք է տվել, պետք է խաղա, սևով կխաղա, թե սպիտակով կխաղա, ինքը իր որոշելիքն է, ինձ համար ակնհայտ է, որ ինքը կարող է գտնել իր քաղաքական խաղը, որ դաշտում ինքը կորոշի, բայց միջև քաղաքականություն գալը, կա 4 հարց, որի պատասխանը ես որպես քաղաքացի ու Հայաստանի ոչ վերջին, այսպես ասած, քաղաքական գործիչներից մեկը ուզում եմ ստանալ։ Այդ հարցերը շատ ազնիվ են ու շատ պարզ են։ Ինչպես է գնահատում պարոն Վանեցյանը Նիկոլ Փաշինյանի հոգեբանական վիճակը։ Երկրորդ հարց. Ինչպես է գնահատում պարոն Վանեցյանը գործող իշխանությունների քաղաքականությունը Արցախի հարցում։ Երրորդ հարց. Ինչպես է գնահատում պարոն Վանեցյանը Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը Ռուսաստանի հարցում։ 4-րդ հարցը. Արդյոք Նիկոլ Փաշինյանը Արթուր Վանեցյանին տվել է հանձնարարականներ քաղաքական ընդդիմադիրների վերաբերյալ հետապնդումներ, գաղտնալսումներ եւ այլ ապօրինի գործողություններ իրականացնելու համար։ Եվ բոնուսային 5-րդ հարցը, որը ես վերջերս հասկացա, որ Վանեցյանը կարող է օգտակար լինել։ Եթե պատրաստում Արթուր Վանեցյանը պատմել անցյալ տարվա դեկտեմբերյան ընտրությունների ներքին խոհանոցի մասին։